Պապկին Թունյանը արդեն մասնագիտացել է մանիպուլյացիա անելու մեջ։ Նախ իմ գործընկերների կողմից բարձրացված հարցերը ոչ թե նախագծին դեմ արտահայտվելու մոտեցում է, այլ հարցադրումներ, որոնք քննարկման ենթակա են։ Իսկ նախագիծը դրական նախագիծ է, լավ նախագիծ է, որ հսկայական հարցեր լուծող է։ Եվ այն հարցադրումները, որոնք բարձրացնում են, դրան գումարած նաև հարցադրումներ, որ օրինակ հատկապես գյուղական բնակավայրերում այսօր էլ այդ խնդիրը շարունակում է մնալ, երբ որ մարդը իր հողամասի, իր գոմին կից հատվածում ինչ-որ մի փոքր բան պետք է կառուցի, անցնի այդ հսկայական ընթացակարգը, ինքը եւ նաեւ իրավական գիտելիքների մասին էլ է խոսք գնում։ Դժվար է, ինչ-որ մի մեխանիզմներ պետք է մտածել, որպեսզի հեշտացվի այդ ամենը։ Դյուրինացվի, որպեսզի մարդիկ ոչ թե ընտրեն ապօրինի ճանապարհը, այլ օրինական ճանապարհի միջոցով հասնեն լավագույն արդյունքի, ավելի քիչ ծախս կատարելու, ավելի քիչ ջանք գործադրելով հասնի այդ արդյունքին։ Սրա մասին է խոսքը։ Պարոն Թովմասյան, լավ նախաձեռնություն է, բնականաբար, բայց բազմից ենք նաև այս թեմայով խոսել, թե շինթույլտվությունների տրամադրման ընթացակարգերի առումով, թե քաղաքաշինական նորմերի պահպանման, թե բազմաթիվ այլ ուղղություններով կարիք կա համակարգը ընդհանրապես նորացնելու։ Շատ լավ է, որ թվայնացման, նոր տեխնոլոգիաների ներդրման միջոցով ձեր ծրագրերում կա զարգացնել այս ամենը, բայց կարևոր է, որ այսօր էլ մեր բազմաթիվ քաղաքացիներ, մեր բազմաթիվ թե քաղաքաբնակ, թե գյուղաբնակ մարդիկ այս զարգացումների մեջ նաև տեսնեն հեշտացումները։ Միայն ասել, որ գիտեք ինչ կա, օրենք նարկելու մեջ չեք կարող դա անել, քիչ է, հարկավոր է ճանապարհ ցույց տալ, որպեսզի օրինական ճանապարհով ինչպես ավելի դյուրին մեխանիզմներով հասնել այս արդյունքին։ Սրա մասին է։ Հայաստան խմբակցությունը այս նախաձեռնությանը կողմ է քվեարկում։ Շնորհակալություն։ Քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբակցության անունից ձայնը տրվում է